Զինված ուժերում կատարվել են կառուցվածքային եւ բովանդակային բարեփոխումներ։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովում ներկայացնելով կառավարության ծրագրի 2022-ի կատարողականը վստահեցրեց պաշտպանական գերատեսչության ղեկավարը։ Պայմանագրային զինծառայողների համար սահմանվել է լրավճար, որի արդյունքում նախատեսվում է զինծառայողների աշխատավարձերը կրկնապատկել։ Սահմանվել է պարտադիր զինվորական ծառայությունից պայմանագրային զինվորական ծառայության փոխադրման նոր կարգ պաշտպան հայրենիաց ծրագրի իրականացման միջոցով։ Իրականացված բարեփոխումներից մի քանիսը թվարկեց Սուրեն Պապիկյանը։ Հաշվետու ժամանակահատվածում զինված ուժերը համալրվել են տարբեր տեսակի ATS-ներով, հակատանկային միջոցներով, հոպ միջոցներով եւ դրանց արդիականացված համակարգերով, թրթուրավոր եւ անվավոր ինժեներական տեխնիկայով, ականաձերծման լրակազմով, քողարկման ցանցերով, ՌԿԿՊ եւ կապի միջոցներով, ականանետերով, նռնականետերով, օպտիկական սարքերով, ջերմատեսիլ նշանոցներով, տարբեր տեսակի զինամթերքով եւ այլ տեսակի սպառազինության եւ ռազմական տեխնիկայի միջոցով, որոնք այստեղ ներկայացնելու կարիք չեմ զգում։ Նախարարն անդրադարձավ անվտանգային երկու համակարգերի ՀԱՊԿ-ի եւ ՆԱՏՕ-ի հետ կատարված աշխատանքին։ ՀԱՊԿ-ի հետ կատարված աշխատանքից առանձնացրեց քարտուղարության գործիքակազմի արդիականացումը, տեղեկատվական կենտրոնի գործունեությունը, ճգնաժամային արձագանքման կենտրոնների մեխանիզմների արդիականացումը։ Ապա անդրադառնալով ՆԱՏՕ-ին նշեց, 2022 թվականին հաստատվել է Հայաստան-ՆԱՏՕ պլանավորման եւ վերանայման փաստաթուղթը համագործակցության 27 նպատակով։ Ինչն իր հերթին հնարավորություններ է ստեղծել ՆԱՏՕ-ի անդամ պետությունների հետ երկկողմ ձևաչափով համագործակցության զարգացման համար։ Զինված ուժերի զարգացման պլանով Հայաստանի սահմանների պաշտպանությունը փուլ առ փուլ կհանձնվի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերին, ներկայացրեց Պապիկյանը։ Այս դրույթի հետ կապված էր ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանի հարցադրումը։ Պատգամավորը նախարձանագրեց, մինչև 2027 թվականը սահմանապահ զորքերը սահմանի ամբողջական վերահսկողություն դեռ չեն իրականացնելու։ 2021-22 թվականի ընթացքում սահմանապահ զորքերի վերահսկողության տակ առաջնագծի հատվածում ինչպիսի ծավալային փոփոխություն է եղել։ Այդ փոփոխությունները ամբողջությամբ իրականացնելու վրա ազդում են ռազմաքաղաքական եւ աշխարհաքաղաքական իրավիճակները, արձանագրեց նախարարը։ Այսինքն հնարավոր զարգացումները կկանխորոշեն նաեւ այդ պլանի հետագա իրագործումը, բայց ճիշտ ճանապարհը, որպեսզի սահմանները հսկեն սահմանապահ զորքերը։ Որն է ՀԱՊԿ-ի այլ ընտրանքը, հետաքրքրվեց ընդդիմադիր պատգամավոր Գեղամ Նազարյանը, նկատելով, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասուլիսում ասել է, որ ՀԱՊԿ-ը հեռանում է Հայաստանից։ Պապիկյանը նախորդորեց չխեղաթյուրել վարչապետի խոսքը։ Ես չեմ ուզում մտնել այն քննարկման մեջ, թե որն է ՀԱՊԿ-ի այլ ընտրանքը, որովհետև եթե հղում եք կատարում վարչապետի ասուլիսին ու երեկվա հնչեցրած պատասխանի լրագրողներին, վարչապետը հնչեցրել է, որ Հայաստանը ոչ մի տեղից դուրս չի գալիս, եթե դուրս եկողներ կան, Հայաստանից են դուրս գալիս, բայց նաև դրանով մենք մտահոգ ենք, որ պաշտպանության նախարարն էլ նախարարությունն էլ իրականացնում են գործունեությունը, որով պիտի առաջնորդվենք մեր միջազգային պարտավորություններին համաձայն։ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը գիտակցում է բանակում ոչ կանոնադրային հարաբերությունների հետ կապված խնդիրների մասշտաբն ու էությունը։ Խնդիրների լուծման համար էլ երկարաժամկետ միջոցներ են ձեռնարկվում, հարցերին ի պատասխան հայտարարեց Սուրեն Պապիկյանը։ Միևնույն ժամանակ նկատեց, որ 2022 թվականին 2021 թվականի հետ համեմատած պատահարների եւ հանցագործությունների էական նվազում կա, աշխատանքն այդ ուղղությամբ շարունակվում է։ Խոսքը վերաբերում է այո, այդ թվում նաեւ սպայակազմի պատրաստվածության, երբեմն թվականակի սերժանտական համակարգի գոյության եւ չգոյության, այսինքն սրանք հարցեր են, որով հիմա պաշտպանության նախարարությունը ինտենսիվ զբաղվում է։ Մենք ներդնում ենք թե պրոֆեսիոնալ սերժանտական համակարգը, որը մեզ թույլ է տալու, որպեսզի մենք կարողանանք զինծառայողների հետ աշխատանքը ավելի հեշտացնենք կամ 100 պատշաճին իրականացնենք, ու դասակի հրամանատարներին օգնելու մեխանիզմ ենք մենք սկսում, որը ավելի կարգապահ է դարձնելու բանակը։ Պաշտպանության նախարարը հաստատեց, որ 44 իրապատերազմի ժամանակ բանակում գործել է 5-րդ շարասյուն։ Նա չհամաձայնեց այն մտքի հետ, թե դավաճանների մասին բարձրաձայնելը բանակի բարեյահոգեբանական վիճակի վրա ազդում է։ Շեշտեց, հայկական բանակում եղել են ու կան նվիրյալներ, հայրենիքի իրական պաշտպաններ։ Դավաճանությունն ամբողջ բանակի վրա չի տարածվում, սակայն կարևորեց իրերն իրենց անուններով անվանելը։ Մենք պիտի իրականության հետ վերջապես առերեսվելու կամք ունենանք։ Խոսքը Հայոց պետականության մասին է, մեր պետականության լինելիության մասին է, եւ բնականաբար բանակը դրա կարևորագույն բաղկացուցիչն է։ Ինչ եթե դավաճան է մարդը, դավաճանի մասին չխոսենք։ Ինչ եթե խոսում ենք հասարակության դաստիարակության մասին,
Այսինքն մեզ պատիվաբերում, որ մեր շարքերում դավաճաններ լինեն, կամ զինված ուժերի որևէ զինվորականի կարա պատիվ բերի, որ մեր շարքերում դավաճան լինեն, կամ զինված ուժերի որևէ սպա կարա դժգոհություն հայտնի, թե մեր դավաճաններին խի եք բացահայտում, այդ նվազագույնն է, որ արվում է։ Փոխանակ հասարակական պարսավանքի ենթարկեք, միապես եք ասում, մեր դավաճանները պուպուշ են, մեր դավաճաններին թաքուն պահենք։ Ոչ, պիտի հրապարակայնացվի և դա արմատախիլ արվի մեր հասարակությունից։ Ու բանակում դավաճանները այո տեղ ունենալ չեն կարող։ 5-րդ շարասյունը զինված ուժերում անելիք չունի։ Զինված ուժերի անելիքը պաշտպանել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը եւ մեր անվտանգությունը։ Ուրիշ անելիք չունի, այդ թվում նաեւ քաղաքական անելիք բանակը չունի։ Խոսելով առաջնագծի կահավորման եւ ընդդիմադիրների կողմից բարձրացված խնդիրների մասին, Պապիկյանը հայտարարեց. բանակում կա հսկայական անելիք, ինքը դա հասցնելու է բարեհաջող ավարտի։ Առաջնագծում այո, ամեն ինչ այնպիսին չէ, ինչպիսին կուզենայինք ամենքս, կարծում եմ, այդ թվում բնականաբար առաջին հերթին այս պահին ի պաշտոն է ես։ Բայց ամեն ինչ արվում է, որպեսզի առաջնագիծը օր առաջ լինի ավելի ամուր։ Ես ձեզ ներկայացրել եմ նաև փակ քննարկման ժամանակ, թե ինչ բնույթի աշխատանքներ են տարվում։ Առաջնագիծը իդեալական չի, այդ թվում նաև սեպտեմբերյան դեպքերից հետո նոր առաջնագիծը նույնպես ամբողջական կահավորման կարիք ունի։ Խոսքը վերաբերում է նաև թիկունքային որոշակի ենթակառուցվածքների, բանակում կա հսկայական անելիք, եւ այդ անելիքը, որ ես ստանձնել եմ 1 տարի առաջ, ես հասցնելու եմ իր բարեհաջող ավարտին։ Վերջին 2 տարում Հայաստանում դեպի առաջնագիծ տանող 100-ավոր կիլոմետր դաշտային եւ բարձրալեռնային ճանապարհներ են կառուցվել, հավելեց պաշտպանության նախարարը։ Կառավարության ծրագրի 2022 թվականի կատարողականի պաշտպանության ոլորտին վերաբերող հաշվետվությունը գլխադասային հանձնաժողովի կողմից ընդունվեց ի գիտություն։ Մնացյալ հարցերը քննարկվեցին փակ ռեժիմով։ Անի Օհանյան, Լուրեր։